Առաջիկա շաբաթներին Ուկրաինան հակահարձակում կսկսի, այս մասին տեղեկացրել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Նրա խոսքով Վաշինգտոնը կաջակցի Ուկրաինայի զինուժի այս նախաձեռնությանը։ Միաժամանակ նա կարծում է, որ Ղրիմը վերադարձնելու մասին որոշումը պետք է կայացնի Ուկրաինան, այն ժողովրդավար երկիր է։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին պատասխանատու է երկրի ճակատագրի համար, բայց նա պետք է լսի նաև ուկրաինացիների կամքը, ասել է Բլինքենը։